Այս տարվա Սուրբ Ծննդյան պատարագից սկսած մայրավանքի խորանը նոր վարագույր է զարդարում։ Սուրբ Էջմիածնում Քրիստոսի իջման տեսարանը պատկերող վարագույրը մայրաթոռին է նվիրել Հալեպաբնակ բարերար Գաբրիել Ջեմբերջյանը։ Վարագույրը գոբելենահյուս է, պատրաստվել է Չինաստանում։ Վարագույրի վրա պատկերված է Քրիստոսի իջման պատկերը, որը վերցված է Գրիգոր Լուսավորչի դեսիլքից, որտեղ Քրիստոս իջնում է մուրճի ձեռքին և հարվածում է այն հիմքերը, որի վրա պիտի կառուցվեր մայր տաճարը, վերևը հրեշտակներն են, առաքյալները, նաև ներքևի մասում, երբ նայենք դեպի խորան կամ դեպի վարագույր, աջ կողմը Գրիգոր Լուսավորիչն է, իսկ ձախ կողմը դրդատ տակավորը և աշխեն տակուհին։ Քրիստոնեության առաջի օրվա գլխավոր սուրբերը, ովքեր որոնց չանքերով, որոնց ուճամբ ամբողջ Հայաստան աշխարհը քրիստոնյա դարձավ։ Նոր վարագույրի վրա պատկերված է նաև Արարատը, որպես հայ ինքնության խորհրդանիշ։ Մայրավանքի խորանին երկու վարագույր կա։ Դրանք մի քանի անգամ բացվում, փակվում են պատարագի ընթացքում։ Բացի խորանի վարագույրներից, մայրավանքում կան նաև իջման Սուրբ Սեղանի, Սուրբ Ստեփանոս Նախավկայի և Հովհաննես Մկրտչի խորանների վարագույրները, ինչպես նաև խորհրդանոցի փոքրիկ վարագույրը, որի հետևում պահվում է սկիհը։ Նոր վարագույրի պատրաստումը տևել է մոտ 2 տարի։ Նկարի հեղինակը Աշոտ Ադամյանն է, ու մարած էսքիզները արժանացել են Վեհապար Հայրապետի հավանությանը։ Դարիներ առաջ անշուշտ այդ մեկը եղել է Վեհապար Հայրապետի մտահղացումը, որ նոր վարագույր ունենանք, որովհետև եղած վարագույրերը բավականին հին էին, և հին վարագույր ունենալու վտանգային է, որ եթե վնասվեր, վերանորոգելը բավական դժվար կլիներ և կգործներ անշուշտ իր արժեքը։ Հին վարագույրը, որը պատրաստվել էր ավելի քան 150 տարի առաջ, այսուհետ պահվելու է Մայրաթոռի Ալեք և Մարի Մանուկյանների անվան թանգարանում։